Արին եւս մեկ անգամ մեզ գլորեց դեպի անդունդը կրթության որակի առումով, որովհետեւ դպրոց մտան դասագրքեր, որոնք ազգային արժեքներից ու ազգային հիմքից արդեն զուրկ են, դպրոց մտան դասագրքեր պատմության, որի անունը ոչ թե հայոց պատմություն է, այլ Հայաստանի պատմություն, առաջի դասարանի դասագրքերից դուրս եկավ Մեսրոպ Մաշտոցը, հետ էլ իրադարձություններ, որի մասին ահագին շատ խոսեցինք, տասնյակից ավելի դասագրքեր ընդհանրապես չտպագրվեցին, որովհետև մարդիկ, գիտնականները եւ մասնագետները չմասնակցեցին մրցույթին եւ մեր երեխաները տարբեր դասարաններում, հատկապես 10-11-րդ դասարաններում հիմա շատ դասագրքեր չունեն, շատ առարկաներից դասագրքերը բացակայում են։ Ուսուցիչների ատեստավորման հետ կապված խնդիրներ եղան էլի, ուսուցիչները շատ բողոքեցին, որովհետև դեպքեր եղան, որ հատկապես սեպտեմբեր, հոկտեմբեր, նոյեմբեր ամիսներին, որ շատ ուսուցիչներ ուրեմն կարողացան ձեռք բերել, ճակատներում եմ ասում, ձեռք բերել թեստային վարժությունների պատասխաններ եւ մինչեւ հիմա անհայտ է թե որտեղից նրանք կարողացան դա ձեռք բերել եւ ատեստավորման այդ փուլը հաղթահարեցին ճակատներում ասենք հաջողությամբ։ Այդ էլ մյուս բանը, որ հիմա հիշում եմ, այսինքն այնտեղ կոռուպցիա կար էլի, երևի ամենայն հավանականությամբ վաճառել էին այդ թեստերը, առաջադրանքները։ Բարձրագույն կրթության մեջ օրենքը ընդունվեց, որը սահմանադրության հետ ունի հակասություններ ակնհայտ։ Օրենքը ընդունվեց սեպտեմբերին, նախագահը ստորագրեց եւ ուժի մեջ մտավ հոկտեմբերի 20-ին բարձրագույն կրթության եւ գիտության մասին օրենքը, որը ենթադրում է բուհերի խոշորացում, գիտական կազմակերպությունների միացում բուհերին եւ գիտությունների ազգային ակադեմիայի կարգավիճակի իջեցում, որովհետեւ նա պետության կողմից ստեղծված կազմակերպությունից վեր է հատվելու առաջիկայում ուղղակի հիմնադրամի։ Պարոն Մխիթարյան, ըստ ձեզ այդ ամենը միտումնավոր է արվում, թե կադրերի բացակայության, ճիշտ քաղաքականության բացակայության հետևանք է այդ ամենը։ Այո, կադրեր չկան, որոնք համապարփակ ձևով մոտենան խնդիրները լուծելուն, այսինքն նրանք դրվագային ինչ-որ լուծումներ են տալիս տարբեր ծագող խնդիրների, եւ դա է պատճառը, որ տարբեր ոլորտներում տարբեր միշտ խնդիրներ են առաջանում եւ կարելի ասել, որ որոշակի առումով թելադրանք կա Հայաստանի կրթության բովանդակությունը ինչպիսին պիտի լինի եւ այդ թելադրանքը ամենայն հավանականությամբ Հայաստանից դուրս կենտրոնից է տրվում։ Մի բան էլ պիտի հիշեցի ասեմ, ուրեմն ձախողվեց ամբողջությամբ 300 դպրոց ծրագիրը, որովհետև դա 23 թվականին նախատեսված էր, որ մինչև 26 թվականը, այսինքն մինչև հիմա պետք է 300 դպրոց կառուցվեր կամ վերակառուցվեր կամ լավ վերանորոգվեր, եւ այդ ծրագիրը այս պահի դրությամբ իրականացվեց ընդամենը 20%-ով, ընդամենը 60 դպրոց է, որ կարողացան հասցնել, կառուցել կամ վերանորոգել։ Դուք սկզբում ասացիք, որ այս տարի էլ գլորվեցինք անդունդը կրթության ոլորտի հետ կապված։ Այդ գլորվելու գործընթացը դեռ կշարունակվի, ինչքան ժամանակ ըստ ձեզ եւ մինչեւ ուր մեզ կտանի այդ ամենը։ Կշարունակվի այնքան ժամանակ, մինչև որ Հայաստանում քաղաքական մակարդակում որոշումներ կայացնողները չեն փոխվել, որովհետև որոշում կայացնողները կոմպետենտ չեն եւ նրանք փորձը եւ ժամանակը ցույց տվեց, որ անկարող են կառավարելու կրթության ոլորտը եւ դա է պատճառը, որ այո, այդ վատ ընթացքը դեռևս կշարունակվի, նորից ասեմ, մինչև Հայաստանում որոշում կայացնողները չփոխվեն։ Դա կարող է լինել ամենայն հավանականությամբ ընտրությունների միջոցով հունիս ամսին։ Եվ ինչու դրսի, դուք ասեցիք կարող է դրսի թելադրանք լինեն, իրենց պետք չէ որպեսզի Հայաստանում կիրթ հասարակություն լինի, կիրթ նոր սերունդ լինի։ Դուրս ասելով ես ուղիղ կարող եմ ասել, դա ամենայն հավանականությամբ Ադրբեջանից եւ Թուրքիայից եկող նարատիվների հիման վրա է կազմվում ըստ էության կրթության բովանդակությունը, իսկ պարզ է, որ իսկապես նրանց պետք չի, որ Հայաստանը լինի կայուն զարգացող, գիտահեն տնտեսություն ունեցող մի երկիր, այլ նրանց պետք է որ Հայաստանը դառնա ծառայություններ մատուցող, օրինակ իր ճանապարհները տրամադրող, հյուրանոցային բիզնեսը զարգացած կամ
կամ ռեստորանային բիզնես, զարգացած բիզնես ունեցող երկիր, որտեղ կարող են ծառայություններ մատուցել դրսից եկող տուրիստներին, այցելուներին եւ այլն։ Իսկ Հայաստանի տնտեսությունը չի կարող այլևս զարգանալ որպես գիտային, որովհետեւ գիտնականների թիվը գնալով պակասել է, իսկ վերջին 7 տարվա ընթացքում ավելի քան 25%-ով։ Նույնը վերաբերվում է բարձրագույն կրթություն ստացող ուսանողների թվին, նույնը վերաբերվում է դասախոսների, պրոֆեսորադասախոսական անձնակազմի թվաքանակին, որը անընդհատ նվազում է, չնայած որ գիտության եւ կրթության բացարձակ թվերով գումարները շատանում են, բայց ամեն դեպքում դա գայթակղիչ ոլորտ չի եւ շատերը ուղղակի ոլորտից դուրս են գալիս։